3 եւ այսօր եւ իշխանության ներկայացուցիչները բարբերաբար ասում են 21 թվականին մեզ ժողովուրդը քվե է տվել սար համարավի չէ եւ այլն մենք մեր աշխատանքը կատարում ենք, բայց դուք օրինակ 21 թվականի նախընտրական շրջանում ինչու չէիք ասում, որ այ դու հպարտ քաղաքացի, որ գաս եւ ընտրես մեզ, մենք Արցախի անվտանգության երաշխավորը լինելու խոստումը ջնջելու ենք մեր նախընտրական ծրագրից։ Այսինքն չհասկացա։ Դուք ջնջել եք այդ խոստումը նախընտրական ծրագրից, ԿՊ-ի պաշտոնական կայքում 21 թվականի նախընտրական ծրագրից այդ հատվածը հանված է։ Այսինքն նկատի ունեք եղել ա ու հանված ա։ Ոչ։ Չի կարող մի բան եղած լինի ու հանված լինի։ Իմ կարծիքով մի բան սխալ եք ասում, բայց ինչ վերաբերվում ա նրան, ես այս հարցին պատասխան եմ իրականում, կներեք, բայց մենք չենք ստորագրել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության գործարման մասին փաստաթուղթը ու ես խնդրում եմ Բրյուսելում ով ճանաչեց։ Ինչը ճանաչեց։ Արցախը Բրյուսելում ինձ թվում ա Պրահայում նկատի ունեք, ու Պրահայում էլ եթե նկատի ունեք, ուրեմն կխնդրեմ ամբողջական ներկայացնեք, որտեղ Պրահայում հղում արվեց Ալմատայի հռչակագրին, իսկ Ալմատայի հռչակագիրը ժամանակի մեքենայով հետ գնացինք, էլի մենք ստորագրեցինք։ Ես կարծում եմ, որ ոչ, առնվազն ինձ հայտնի չի, որ մենք նման տեխնոլոգիաների ենք տիրա։ Արցախի հարցը տարբեր թվեր ենք լսում, 1991, 2016 և միջև 2018 թվականի մայիսի 8-ին ինչ կան ամսաթիվ կան լսում ենք։ Այ այդ բոլոր թվերին է լուծվել։ Բա ինչու էիք դուք գոռում, որ Արցախը Հայաստանը եւ վերջ, եթե արդեն լուծված էր, ինչու էր վարչապետի տղան գնում Ադրբեջանի տարածքը պաշտպանելու։ Այսինքն Ադրբեջանի տարածքը պաշտպանելու։ Ադրբեջանի տարածքում մարդեր են։ Այսինքն լավ, ես թույլ տվեք ուրեմն ասեմ, այն որ մենք ինքներս գուցե եւ չենք գիտակցել այն պրոցեսը, որի մեջ որ մենք գտնվել ենք բոլորս, սա կարծում եմ առնվազն տեսանելի է։ Ես սրա մասին հենց հանձնաժողովում դուք նիստերից ինչ-որ աղճատված մեջբերումներ արեցիք, Նարեկյան, բայց հենց նիստի ընթացքում ես խոսել եմ սրա մասին, այսինքն ինչ ա ստացվում։ Խոսանք այս թեմայով, 91 չէ, չէ, կներեք, հարցը հարցը հետևյալն է, պատասխանեմ, Նարեկ ջան, պատասխանեմ։ Մեր խնդիրը եղել այն, որ մենք չենք համակերպվել այդ իրականության հետ, ու կամ գուցե եւ ամբողջությամբ չենք գիտակցել այն, թե ինչ ա տեղի ունենում մեր շուրջը, որտեւ ես սրա մասին նորից եմ ասում, որտեւ 30 տարի շարունակ մենք բոլորս, մենք չէ, բոլորս որպես հանրություն, այո, գոռացել ենք Արցախը Հայաստանը եւ վերջ, կամ գոռացել ենք Արցախը անկախ, այո, բոլորս որպես հանրություն գոռացել ենք, բայց ուշադրություն չենք դարձրել ոչ մի պայ, որ աշխարի ոչ մի երկիր, ոչ մի երկիր առանց բացառության մեր հետ չի ձայնակցում, երբ որ մենք դա գոռում ենք, իսկ մեր ամենամերձավոր դաշնակիցը Ադրբեջանի թիվ 1 զենքի մատակարարն է, 5 միլիարդ դոլարի զենքի տեսանկյունից։ Ու չեք քաշում այդ դաշնակցային հարաբերությունները խզելու այդ դեպքում։ Տարիք ջան, մենք նեղություն քաշում ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մասին մտածելու ու մեր գործողությունները Հայաստանի Հանրապետության պետական շահին համապատասխանեցնելու։ Իսկ հիմա աշխարհը ի՞նչ է անում, պարոն Ալեքսանյան, ձեր ճանաչելուց հետո, հա։ Դուք նորից ասում եք մեր ձեր ճանաչելուց հետո, դուք ասում եք, որ միջազգային գործընկերներից ավելին եք պահանջում, ո՞րն է ձեր պահանջը։ Ինչտեղ ավելին ենք պահանջում, ցանկացած պարագայում ավելին ենք պահանջում։ Որ տեսանկյունից չի ձայնակցում, օրինակ Հայաստանի անվտանգության, չի ձայնակցում, իրոք չի ձայնակցում, դուք իրոք ուզում եք ինձ ասեք, որ դուք չեք տեսել այն բոլոր հայտարարությունները միջազգային գործընկերների բարձր ու գուցե եւ ամենաբարձր մակարդակներով Հայաստանի, հա, մենք ավելին ենք պահանջում, բայց դուք ասում եք չի ձայնակցում, ես էլ ասում եմ ձայնակցում է, բարձր ու ամենաբարձր մակարդակներով Հայաստանի վարչապետի հայտարարած 3 սկզբունքների հիման վրա չի կնքվում աշխարհը, ինչու ես նորից եմ, դե հիմա ես ասում եմ, որ գործադրում է, բայց կարծում եմ, որ այդ ճնշումը բավարար չի ու պետք է մեծացնել։ Ինչպես օրինակ։ Դիվանագիտական խողովակներով ու երկխոսության միջոցով բնականաբար։ Իսկ ցածրակցիների վերադարձի հարցը օրակարգում կա իշխանությունում։ Եթե ասեմ, որ ԱՄՆ-ից այդ մասին հաճախակի հայտարարությունները ընդունում են, որ պետք է նրանք վերադառնան, բայց իշխանության կողմից որպես օրակարգային հարց միջոցով ծնվող մեր առհասարակ ես կարծում եմ, որ ճիշտ է գնալ խաղաղության պայմանագրի հետևից, ու եթե հաջողվի այնպիսի խաղաղության պայմանագիր ստորագրել, որը որ կաշխատի, ես կարծում եմ, որ այդ հարցը արդեն իսկ ավտոմատ կլուծվի։ Ես կարծում եմ, որ ճիշտ է ոչ թե
դրվագային լուծումների հետևից գնալ ու խոսել էպիզոդիկ բաների մասին, թեկուզ եւ մեծ ու շատ կարեւոր նշանակություն ունեցող, բայց կարեւոր է ընդհանուր պատկերը հանդարտեցնել, ընդհանուր պատկերը խաղաղեցնել, համընդհանուր խաղաղության հասնել ու հետո նոր արդեն մնացած հարցերը խաղաղության պայմաններում կլուծի։ Իսկ այդտեղ պետք է լինի արցախցիների վերադարձի հարցը պայմանագրում։ Չեմ կարող ասել, իմ կարծիքով նորից եմ ասում, եթե լինի խաղաղության պայմանագիր, որը որ կաշխատի ու կլինի երաշխավորված, ես կարծում եմ, որ արցախցիների վերադարձի հարցը ուղղակի չի կարող չլուծվի։ Պարոն Ալեքսանյան, հնարավոր է Ադրբեջանը նոր պահանջներ է դնում բանակցային գործընթացում, վարչապետը 3 սկզբունքներից ըստեղության կարմիր գծել։ Դե բայց ախր մենք խոսում ենք հիմա նրա մասին, որ Ադրբեջանի նախագահը ուղղակի չի մասնակցում բանակցություններին, իմաստ մեկ նոր պահանջներ, դեռ պետք է մասնակցի, որ նոր պահանջներ կամ չդնի։ Ասում պետք է մասնակցի, չէ, պետք է մասնակցի բանա, պետք է մասնակցի բանակցություններին, որպեսզի եթե բանակցություններին չի մասնակցում, հետեւաբար չի կարող նոր պահանջներ։ Այսինքն ձեզ հայտնի չէ նոր պահանջներ։ Ինչ հայտնի չեն նոր պահանջներ։